Abril 24-ը ձեզ մեջ շատերը թարթուցիկ խաղալիք, բարի լույս։Այսպես ձեզի ներկայանամ եւ նույնիսկ պատահած այսպես պիտի անեմ։ Սիրուն է, չէ՞ ասում եք։ Այո։ Ամերիկայի տրոշակ մագա։ Գիշեք, որոշ հայաստանցի ներկան, որ թերևս չեն զարգացած, այսօրվա իմ առաջարկը սեր։ Ոչ թե Սանսեթի վրայի բորնիկները, որ քիշևները կմնան։ Վաղուց է մենք թքած ենք, ցկած ենք, լքած ենք։ Ով հայ ժողովուրդ, ես քեզ եմ սպասում։ Փարլուիս։ Հելո։ Այո։ Փարև։ Փարև։ Որուն եք խոսիմ։ Ստեփանն է ասիգա։ Աթրոշակը փոխանակ քլուխը տնգելու, ուրիշ տեղ մը տնգի։ Տնգելու մասին խոսեմ։ Քանի որ թունա դքեդին մեգենես եւ ափսոս է, որ թեր Ֆորեստլոնի ճանապարհին գսպասես, որ քո քերեզմանի վրա այս տեսակի փաներ դնգվին։ Փարի լույս։ Ամոթա Ստեփան, ամոթա վիճակդ նայ։ Գեցե հայ ժողովուրդը։ Հայ ժողովուրդը իր մահկանացուն էր գնքած վաղուց։ Մենք քիչ ենք, սակայն միամ մեզ հայ են ասում։ Այդ դիգինը, որ դնգվածի մասին էր խոսում, որ ինքը չունի եւ բահանջ կունի, այդ դիգինը ինքը դնգված թրոշակ էր ուզում մտցներ իմ հետույքիս մեջ։ Ով հայ ժողովուրդ, ես քեզ եմ սպասում։ Փարի լույս։ Ալո, բարեցեք։ Բարև ձեզ։ Ինչտեղում է, որ պետք է անպայման կարողանաք կարողություն ունենալ մարդկանց լսելու։ Իհարկե, նրանք որ մարդիկ կգոչվեն, այսինքն ես կարծում եմ, որ դուք, ես ինքս մասնակցությամբ psychologist եմ, ես կարծում եմ, որ դուք իմ հիվանդն եք։ Սիրելի բժշկուհի, ձեզ նմաններուն կմերգացնեմ։ Մա պետք է նկարեմ եւ ցուցադրեմ ցեզի։ Ուրեմն իգնաշարժներու մակուր հայերենով հուտ գսեն, ու դեղ որ գփանակ եւ դագը կորձի կգա որ գվարի, չէ՞։ Ադիգա երակույն կներգվի։ Նայեցեք այս թրոշակներուն մոդիգեն, եթե ցույց տամ ցեզի, խնդրեմ, դեսնեք այստեղ հադուկ աբագիի վրա թրվելի կորձիկի ասիգա, ու դեղ հանկիստորեն այսպես կզեդեղվի։ Այդ դիգինը ինքը դնգված թրոշակ էր ուզում մտցներ իմ հետույքիս մեջ։ Փարի լույս։